Թուրքիայի վարչապետը փոխեց իր դիրքորոշումը ճանապարհի կեսից նկատի ունենալով հայ-թուրքական համաձայնագրերը հայտարարել է Թուրքիայի միացյալ նախագահների նախկին դեսպան Ռոս Վիլսոնը Հոկտեմբերի 6-ին Վաշինգտոնի คาร์เนգի հիմնադրամունք տեղի ունեցած հայ-թուրքական համազգայինագրեր մեկ տարի անց խորագրով քննարկմանը մասնակցում էին Թուրքիայի մամնի նախին դեսպան Ռոս Վիլսոնը, คาร์เนգի հիմնադրամի ավագ գիտաշխատող Թոմ Դեվալը եւ Միացյալ Նահանգներում հրապարակող անգլալեզու Armenian Reporter թերթի խմբագիր Էմիլ Սանամյանը, վերլուծելով հայ-թուրքական հարաբերությունների խորթային միութիամբ լուծումից հետո Էմիլ Սանամյանը նշեց, որ թուրք քաղաքական շրջանակների կողմից հաջողակի հնչող emphask նային Ղարաբաղի բանակցություններում իրական չէ, քանի որ նշում է Սանամյանը Թուրքական կողմը Հայաստանի հետ հարաբերություններում նախապայմաններ էր առաջադրում դերևս ոչ մի չե վարซախում ռազմական գործողությունների սկիզբը Armenian reporterի խմբագրի համոզմամբ Իրաքանոց ֆիզիկական սահմանների սահման եւ Անկարայում ու Երևանում դեսպանություններ բացելու մեջ չէ, չէ խնդիրը, այլեր ժողոքների միջև հարգանքի վերականգնման։ Այս առումով Ստանամյանի դրական հրահթամարի հայկական եկեղեցու համատարակն ու խաչի տեղադրումը, ինչպես նաեւ այս տարի ապրիլի 24-ին Անկարայում եւ Բոլսում ցեղասպանության տարելիցի հրապարակ ավ նշելու հանդգամանքը Թուրքիայում ամերիկյան նախագին դեսպանն էl կիսվեց, որպես դեսպան պաշտոնավորման դարիներին հայ-թուրքական հարաբերությունների իր փոր ներ են ծավալվել Շվեյցարական միջնորդությամբ երևս 2007 թվականին այն ժամանակ նա հանգամանքը պայմանավորում էր 2006 թվականին ԱՄՆ կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի կողմից հայ-թուրք ցեղասպանության վերաբերյալ բանաձևի ընդունումը ինչպես նաև Թուրքիաներ քաղաքական փոփոխություններով Պորցագես Թոմաս Դեվալը Օվիդը Փերինակելը նախորդամիս հրատարակված Կովկասի վերդարուստի ամգիրքը ասաց, թե կարելի է կանխատեսել, որ 2009-ի հոկտեմբերին կնկված հայ-թուրքական համաձայնագրերի տեսանկյունից առաջընթաց ամենայն հավանականությամբ հնարավոր կլինի 2015-ին միայն, երբ կնշվի հայց ցեղասպանության 100-ամյակը։ Դեվալը գտնում է, որ եթե ոմանց կարծիքով գործընթացն ցածնածն արկախյան հարցի պատճառով, ապա պետք է հստակ հասկանալ, որ դժվար քաղաքական իրավիճակում գտն die matz Տևալն դե այս պահին լուսման իր տարբերակն է առաջարկում, որից իր խոսքերով բոլորն են շահած դուրս գալիս այնը հնարավորություն ընձեռել ադրբեջանին Հայաստանի տարածքով հաղորդակցվել Նախիջևանի հետ, ինչն էլ առանց հող վերադարձնելու կարող է զիջում դիտարկվել հայերի կողմից։ Հանդիպմանը ներկա ԱՄՆ-ի ՀՀ փոխտեսփան վալուժան Ներսիսյանն ես կապակցությամբ ասաց, թե հայկական կողմը դեր քյուեսյան բանակցություններից հետո է առաջարկել այդ տարբերակը, ինչին դեմ է գնացել ադրբեջանական կողմը, որպես ապացույցնա վկայակոչեց ՀՀԿ հաթու քանձնակատ Արսեն Խարոսյան Ամերիկայի Զայն Վաշինգտոն